Ձեր հեռուստացույցի ցանկացած հեռուստաալիքը ներկայացնում է Ոչնչություն։ Ակնոցավոր սատանա։ Նոր հեռուստասերիալ դժբախտ մանկության, դժբախտ սիրո ու դժբախտ դժբախտության մասին։ Սիրուշիկ, մի լացի, Ղարիբը քեզ Մոսկվայում հաստատ չի դավաճանել։ Ես քեզ 100%-ով բան եմ ասում։ 40% ավել լաց և 30% ավել կոծ։ Ղարիբը Գագոյի հետ է Մոսկվա գնացել։ Հասկանում ես, նա ինձ անվանեց ոչնչություն։ Հա լավ, Գագո, հանգստացի, չէ՞ որ Անուշիկը քեզ սիրում է, կբարիշեք։ Նրա աչքերի մեջ այնքան չարություն կար, այնքան չարություն։ Գագո, ռի շուտ խմի, հանգստացի, շատ լավ հյութ ա։ Մի հատ խմի 100%-անոց ռիչ հյութ։ Իրոք գերազանց հյութ է։ Բայց Անուշիկը, Անուշիկը։ Դիտեք առանց գովազդային ընդհատումների։ Շատ լավն են ռիչ հյութերը։ Բայց Անուշիկը։ Դա բան չկա, Գագ ջան, ինձ էլ ակնոցավոր սատանա ասես։ Ղարիբ, լսի, ես քեզ պետք է գաղտնիք ասեմ, շատ կարևոր գաղտնիք պետք է բացահայտեմ։ Ղարիբ, դու ունես զույգ եղբայր, Ղուկասը, նա է։ Բարև Ղարիբ, ես Ղուկասն եմ, քո եղբայրը։ Գերտափակ սյուժե և խայտառակ վատ դերասանական խաղ։ Ղուկաս, քեզ ծնված օրը չէին առավանգել։ Ոչ, ես մանկությունից կոմայի մեջ էի, բայց հետո նաև առևանգել են։ Ղուկաս, Ղուկաս։ Ուսմասվարուհու ճակատագիրը։ Շուտով։